part of this. Yeah, imanuna karenne. Եվ ցանկանում եմ ձեզ ցույց տալ այն հիանալի խաղը, որը պատրաստվում եք դուք ներբեռնել ձեր հեռախոսի մեջ եւ խաղալ։ Այս խաղը շատ հետաքրքիր խաղ է, պահանջում է տեսողություն նաեւ շատ լավ։ Հիմա ես մանրամասն կծանոթացնեմ ձեզ այս խաղին։ Միանալով առաջին անգամ այս խաղը ինքնուրույն ձեզ ինչպես այստեղ փոխելու և դնելով իմ ուզած ինքնաթիռները ես գնում եմ այն։ Հիմա ես փորձեցի որպեսզի կատարվեցի դրան այդ չարվեց, որովհետև ես չունեմ ռիսկը։ Միացնելու համար պետք է սեղմել ներքևի ձախ աջ կներեք, աջ անկյունի էպիդոս և ընտրեփուլը, այստեղ որոնց վրա գրված է կարմիր նշաններ, նշանակում է դա այդ փուլերը անցել են։ Սեղմելով 6-րդ փուլը և ստարտ, սկսում եմ խաղալ։ Սկսել օջակը, սկսում եմ խաղալ։ Սկսում եմ կրակել, սկսում եմ բոմբեր, ռակետներ, և դրանք կարող եմ կրակել, դրանք կրակել։ Կրակելով ես ինքն յաղետով ինձ ռակետներ եմ կրակել, որպեսզի ինքնաթիռներ։ Տվյալ դեպքում մենք պետք է ոչնչացնենք տանկերի նման այս ուժեղ օբյեկտները, որոնք ուստի կրակում են մեզ վրա, բայց քանի որ ես ինքնաթիռ չեմ կարող շահել, ավելի ճիշտ ներքևում որտեղ օգնում ես ունեմ, օգնություն ավելի ճիշտ չունեմ, ուղղակի ուզում եմ ձեզ ցույց տալ այն ռակետի տեսքով, երբ անիմանում են, կարող են այն գործում են, երբ դա հանդիսանում է, երբ է ոգնություն։ Քանի որ շատ չերկարացնեմ, ես տեսքով ազում, որ ես չեմ կարող այս կարող։ Եվ ես ավանելով չպետքը հարկնելու մի կարծի,
Ottoman. Hey, you have got one on Eric. Ottoman fire is այստեղ ուժեղացնել, սեղմելով ամենավերջինը, զենքերը, ամենաուժեղնը, կարելի է դնել ռակետներ, բոմբեր, այդպիսի բաներ, որը հավանում եք դուք, իսկ ամենաուժեղ ինքնաթիռները ձախ կողմի ներքևի անկյունում են, ասենս պլե անվան, ես հիմա այն միացրեցի, որպեսզի կարողանան փոխել ինքնաթիռը։ Քարտեզի վրա նշված է, թե որտեղ են գտնվում այն օբյեկտները, որոնց մենք պետք է անպայման ոչնչացնենք։ Դրանք նշվում են կարմիր կներեք, կարմիր սլակներով։ Իսկ կանաչը մեր ոնքն է։ Այս աշխարհում մենք չունենք մեր և այս աշխարհում կարում մենք, քանի գնում դժվարանում խաղը, յանինչով, բայց ես տեղ խաղում մենք, այսպես շարունակում խաղում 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 վերևում ուղիչին շինը, որ կարելի է կարգավորում ինտերը, ավելի ճիշտ շատ ասնում նրաք ինտերը։ Իսկ նասեք նրաքոս ինտերը ինտերը, իսկ ուզերանը դերում է պաշտանիցը։ Հաշտանիցը։ Հաշտանիցը։ Հաշտանիցը։